Երևանի ընդհանուր իրավասության դատարանը վճիռ կայացրեցավ Սեֆիրյանի գործով եւ դատապարտեց 10.5 տարի ազատազրկման։ Ո՞նց է գնահատում վճիռը։ Դրանք իրավաբանները պետք է այդ մեկնաբանությունը տան, ինձ թվում է, որ նրանք եթե ունեն հակասություններ, կարող են դիմել վերակնիշ դատարան եւ այնտեղ կարող են իրենց հարցը վիճարկման ենթարկել։ Ընդդիմությունն ասում է, որ դա քաղաքական հետապնդում է Սեֆիրյանի քաղաքական։ Դե բնականաբար յուրաքանչյուր դատապարտյալ անկախ նրանից նրա գործած ցանկից ընդդիմությունը ցանկանում է ամրագրել այդ բարերը քաղաքական դրդապատճառներ, որպեսզի կարողանան ինչ-որ ձևով քաղաքական բանտարկյալներ փնտրել Հայաստանի Հանրապետությունում։ Ինձ թվում է, որ շատ ակնհայտ է, շատ փաստացի է զինված ապստամբությունը, կազմակերպիչները եւ նրա քննադատականը տվելու իրավապանները, մնացածը նրանք ունեն տարբեր հնարավորություններ, տարբեր շանսեր օգտագործելու, վիճարկելու այդ վիճակը։ Բանը դասեն Հայաստանում կա արդար դատարան, իշխանությունից անկախ գործող դատարան կա։ Դատարանները հենց կոչված են դրա համար, որպեսզի նրանք պետք է լինեն անկախ, եւ եթե մենք գող լինեինք ամեն ինչից արդարադատության համակարգից, մենք բնականաբար այս բարեփոխումներ չէինք գնա, եւ այդտեղ այո, մենք արդարադատության համակարգում անելիքներ ունենք, եւ պատահական չէ, որ մենք գնում ենք այս բարեփոխումը։ Հիմա այս վճիռը անկախ իշխանության կամքի է կայացել դատարանի կողմից։ Ինձ թվում է, որ միանշանակ այո, ոչ թե ինձ թվում է, որովհետեւ այստեղ ակնհայտ է, ես իրավաբան չեմ, բայց ակնհայտ է արդարադատության ցանկները, իսկ ինչ գնում է դրա 10.5 տարի, թե տարի դե 11 տարի դա կարող է միջարկել, բայց անցանկը կա։